մարդիկ, որոնք խուսափում են քաղաքական թեմաներով գնահատականներ տալ, տարբեր պատճառներով, չուզենալով դա թիրախավորվել հեյթերների կողմից, հա, որ հասկանում են, որ ինչ որ նիկոլական ֆեյքեր գալու են, լցվեն իրանց կոմենտների մեջ, սկսեն կինո սարքել, մարդիկ չեն ուզում դա, կամ կարող է ունեն երկու դաշտում էլ ինչ որ ծանոթներ, ընկերներ, երկուսի հետ էլ փորձում են ինչ որ բալանսավորված լավ հարաբերություններ պահել, այդպիսի մարդիկ էլ շատ կան, կամ այսպես իշխանության բացահայտ համակիր չեն, թաքցնում են դա, բայց այսպես սրտի խորքում մեկ հատ ծպտյալ շարունակում են մնալ նիկոլական, հա։ Դա շատ տարբեր պատճառներ կարող լինեն, բայց իրենց բացարձակ լռությունը էլի իրանց շրջապատում հարցեր ու տարակուսանք առաջացնում եւ իրանք ստիպված են լինում հաճախակի գոնե ինչ որ բանի վրա ֆիքսել ուշադրություն, չխոսալ աղետալի սարսափելի իրադարձությունների մասին երկրում, բայց օրինակ մի հատ ինչ որ տենց արձանի մասին կամ չգիտեմ օդի աղտոտվածության մասին, չգիտեմ, էլի տենց ինչ որ թեմա, որը մաքսիմալ անվտանգ է,